Ընդդիմությունը ասում է, որ այս սահմանադրական փոփոխությունները արվում են մեկ նպատակով՝ իշխանության վերարտադրության։ Դուք նման մտավախություն տեսնում եք այս փոփոխություններում։ Իշխանության վերարտադրությունը ոդ բան չի, ես եթե նույնիսկ այդպես տեսնեմ, գահված խնդրի ճիշտ դրվածքը հետևյալն է։ Այսինքն Բելարուսի պես անընդհատ վերարտադրվի իշխանությունը։ Եթե իշխանությունները լուծում է խնդիրներ, թե վերարտադրվի։ Իսկ այսօր արդյոք լուծում է, դուք տեսնում եք իրական, տնտեսական այնպիսի կառավարում, որպիսի մեր երկիրը եւ մեր տնտեսությունը դուրս գա այս վիճակից։ Ես գտնում եմ, որ սահմանադրության նոր խմբագրության մեջ մենք ստեղծում ենք առավել նպաստավոր պայմաններ, որպիսի երկիրը դուրս գա այս իսկապես դժվարին իրավիճակից։ Սա գծեվակերպեի այսպես, մաթեմատիկներն ասում են անհրաժեշտ, բայց բավարար պայման չի։ Անհրաժեշտ պայման է նոր սահմանադրություն ունենալը, որը հնարավորություն կտա առավել ռացիոնալ տնօրինել ռեսուրսները, դրանք օգտագործել ի նպաստ նույն կյանքի կենս համագարտիկի բարձրացմանը եւ այլն եւ այլն։ Սակայն դա բավարար կարող է չլինել, եթե մենք սահմանադրականություն չունենանք։ Անընդհատ ես պատտվում եմ այդ առանցքի շուրջ։ Բերեմ մեկ օրինակ։ Միջազգային կազմակերպությունների գնահատումներն են։ Կոռուպցիայի մակարդակը Հայաստանում բավականին բարձր է, այն հասնում է մինչև 70%-ի այդ գնահատումներով։ Բայց նույն Դանիայում ցածր է։ Ինչու՞, որովհետև սահմանադրական նորմերը այնտեղ կենսագործում են իրական կյանքում։ Իսկ դուք ասում եք իշխանությունը վերարտադրվի, եթե խնդիր է լուծում։ Փաստորեն խնդիրը չի լուծվում։ Իսկ դուք ունեք պատասխան այն հարցի, որ նոր եկող իշխանությունը, իշխանության փոփոխությունը արդեն բավարար պայմաններ կստեղծվեն այդ խնդիրները կուտակված լուծելու համար։ Ես չեմ ասում չփոխվի, ես ասում եմ, որ նոր սահմանադրությունը հնարավորություն ստեղծում է, դա անհրաժեշտ պայման է, բայց ոչ բավարար կյանքը փոխելու առումով։ Խնդրում եմ գնահատեք ներկա տնտեսական իրողությունը, տնտեսական կառավարման իրողությունները։ Ես չեմ գտնում, որ այսօր մենք կարողանում ենք ռացիոնալ, մաքսիմալ չափով օգտագործել մեր ռեսուրսները։ Դա կարող է վերաբերել եւ բնական ռեսուրսներին, եւ աշխատանքային ռեսուրսներին, եւ ընդհանրապես մեր մտավոր պոտենցիալին։ Այսօր բավարար մեխանիզմներ չկան դրանք իսկապես ռացիոնալ օգտագործելու հարցում, որում պետք է լավագույն լուծումներ փնտրելիս պետք է տեսնել նաև, այո, իշխանության վերաբերումն է։ Շատ դեպքերում մենք լուծում ենք օպերատիվ այսօրվա խնդիրներ, քան ուղղորդում ենք մեր ջանքերը ռազմավարական խնդիրներ լուծման առումով։ Մենք պետք է կարողանանք երկարատև կայուն տնտեսական աճ ապահովելու նախադրյալներ ստեղծել։ Սա շատ կարևոր է, քան քիչ թե շատ բարվոք լուծել այս եվրոպական խնդիրներ։ Մեր տնտեսության թիվ 1 խնդիրը կարող եք ձևակերպել։ Ես կասեի արդյունավետ ռեսուրսաօգտագործում, ռեսուրսաօգտագործումը լավագույն իմաստով։ Դա եւ մեր ողջ պոտենցիալն է, մեր ողջ կարողություններն են մտավոր, մեր ունեցած աստու շնոր հողը, ջուրը, արևի էներգիան եւ այս ամենը միասին։ Չէ՞ կարծում, որ խնդիր է նաեւ մեր տնտեսության համար այն, որ մեր ունեցած պոտենցիալը եւ երկրի ունեցվածքը կուտակվում է մի քանի ընտանիքների ձեռքում։ Ես այն կարծիքին եմ, որ այո, մենք ունենք տնտեսությունում եւ եկամուտների եւ ունեցվածքի գույքի աննախադեպ բևեռացում։ Սա նորմալ չի կարող համարվել տնտեսական զարգացման համար, չի կարող նպաստավոր լինել։ Աստիճանական մեղմումը ոչ միայն վերաբաշխումների ճանապարհով, այլ տնտեսական լծակների գործադրման միջոցով հնարավորություն կտա իսկապես լուծելու շատ սոցիալական խնդիրներ։